Պարոն Հարությունյան, վերջին ժամանակներս սոցիալական ցանցերում կա այսպիսի գովազդ. Ապրիլ Հայաստանում, բայց քո ստարտափը գրանցիր Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչպես է դա հնարավոր, ապրիլ Հայաստանում ստարտափը գրանցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ինչու են այդպես անում։ Ցավոք սրտի իմ նոր նշած պատճառներից մեկը, որ Հայաստանում ընդհանրապես ոչ մանը հարմար չի, մենակ խոսում ենք, որ IT ընկերությունների համար հարմար է, IT երկիր ենք եւ այլն, տարական հարցերը ծայրահեղ բարդ են։ Այդ ապրիլ Հայաստանում գրանցիր, դրա ավելի վատ տարբերակը կա ապրիլ Ամերիկայում, գրանցիր Ամերիկայում։ Այդ մարդիկ, ովքեր փորձում են ապրել, գոնե ինչ որ հայրենասիրական նկարտումներից փորձում են ինչ որ բանով մնան ստեղ։ Իսկ գրանցել դա ոչ հայրենասիրական հարցին չի, հարցն այն է, որ տարական բանկային փոխանցում կարող է Հայաստան չգա, ասենք Եվրոպա։ Պարզ պատճառներով, չգիտեմ, Swift համակարգը լավ չէր աշխատում, այտենց պրակտիկա չկար, ինչ որ ապահովագրության պրակտիկա չկա, այս ստանդարտներին չեն համապատասխանում, այս ստանդարտների ինստիտուտը չկա Հայաստանում եւ այլ մանր մունր բարձ պատճառներ են, որոնք հեշտացվել են բավականին, ասենք Վրաստանում, Հայաստանում չէ, ու այդ մարդկանց ավելի հեշտ է արագ գնան ինչ որտեղ գրանցվեն, ինվեստմենտը ստանան, քան թե այդքան պայքարեն այս համակարգը փոխելու դեմ։ Եվ այսպեսի մի հարց էլ ստարտափներից բացի IT ոլորտի հետ կապված, մասնավորապես մասնագետների հետ կապված մի փոքր պատկերացումը փոխվել է վերջին ժամանակներս, երբ Telegram-յան շատ ալիքներում սկսել են IT ոլորտի մասնագետները վաճառել դեսպանատանը գրանցվելու տեղերը։ Այսինքն ինչպես է ստացվում, որ մասնավորապես շատ կան հենց ռուսներ։ Ինչպես է ստացվում, որ IT ոլորտի մասնագետները, երբ դեսպանատունը տեղ է բացում դիմորդների համար, անմիջապես վերցնում են այդ բոլոր տեղերը եւ հետո շատ թանկ գնով վերավաճառում են դրանք ցանկացողներին։ Չէ, ես ոստիկան չեմ, որ ես ճիշտ մարդն եմ այդ հարցին պատասխանելու համար գնել եք։ Շատ լավ։